Հայաստանում մոդա է դարձել հեք ունենալը, էլ ինչ օլիգարխ եթե հեք չունի։ Գյումրու Օրհուս կենտրոնի համակարգող Գևորգ Պետրոսյանը այսպես է մեկնաբանում փոքր հեքերի անխնակ առուցումը Հայաստանում։ Բնապահպան Լևոն Գալստյանի կարծիքով նման ամենաթողության պատճառն այն է, որ ամեն ինչ արվում է առանց օրենսդրական դաշտի և վերահսկման։ Իրենք ունեն փոքր հիդրոէներգետիկայի զարգացման ծրագիր, որը նախատեսված է, որ Հայաստանում պետք է կառուցվի մոտավորապես 300-ից ավելի փոքր հիդրոէլեկտրակայաններ։ Եվ ինչ ազդեցություն կունենա դա շրջակա միջավայրի վրա, ըստ էության մեր կառավարությունը չի դարձնում, որովհետև բոլորիս հասկանալի է, որ այսօրվա կառավարման համակարգը հիմնականում սպասարկում է բիզնես շահը։